Որոշեցի բերել այդ բլուզը փոխել ուրիշ համար կամ ուրիշ գույն։ Հիմա մտրեմ խանութ տեսնեմ ինչ կա, ինչ չկա։ Եղանակը մի քիչ ցրտել է Ժորժ ջան, մտա այս ընթացքում տամաղիս էլ 50% զեղչ էր ձմեռային կոշիկները, կարող եք գնալ գնել։ Ես էլ մտրեմ խոմոթ համել մի հատ լավ մանրամասն կուսումնասիրեմ, ժողովուրդը շատ են էլի լինում, չգիտեմ այսօր կլինեն թե չէ, իսկ երեք հնարավոր չէր մանրակրկիտ ուսումնասիրել։ Մի խոսքով մտանք խոմոթ, հետո տեսնեմ երևի կգնամ էլի դամաղ, որովհետև ուզում եմ գոնե մի քիչ զեղչով կտրոն ձեռք բերել, եթե կգործի իհարկե այսօր, ասում էին որ պիտի գործի, այդպես, այնտեղ իմ ուզած բաները երբեք 40-50%-ով չեն լինում, արդեն ասել եմ։ Դե ինչ, գնացինք խանութ։ Բավականին փոփոխություններ են արել վերանորոգման ժամանակ, հատկապես այս մուտքի պահը։ Այստեղ սենց թեք էր, հիմա կգնանք ցուցափեղ կնայելուց հետո, այդ թեք էր եւ մի տեսակ դռները ուրիշ կարգի էին, ոնց որ երկու դուռ լիներ, բայց հիմա հարթ է, միանգամից մտնում ես խանութ։ Դե միասին ուսումնասիրենք, տեսնենք ինչ հնարավոր է նկարեմ ձեզ ցույց տամ, քանի որ խանութում էլի շատ մարդիկ կան եւ գիտեք որ գեղեցիկ չէ որ մարդկանց նկարում եմ, իրենց իրավունքները խախտում եմ, դրա համար աշխատում եմ որքան հնարավոր է զգույշ նկարեմ, որևէ մեկին չնկարեմ։ Հետաքրքիր զգեստ էր, վերևի մասը գործվածք, սա էլ բարակ էսպիսի կտոր էր։ Ամեն ինչ դիզայներների մտքով անցնում է, բայց հələ թևերի այդ վերևի մասը էլ ինչքան նեղ է, 60 եվրո արժե, դե հաստոտ է գործվածքը, էլի զարմանալիորեն, որը որ ազատ է, ցույց տամ եւ գներն էլ հետը ցույց տամ, դուք արդեն համեմատեք ձեր քաղաքի խանութների տեսականու հետ, նայեք, գրեք, տեսնենք ձեր խանութներում էլ են նույն տեսականին, նույն գները, թե տարբեր են, սիրով կկարդամ ձեր մեկնաբանությունները։ Այս պիջակն էլ դուրս եկավ, տարբերվող, կարծես անձրևային այդ վերարկուները կտրած լինեին, հետևամասը տեսնենք, հատիկնոցատիպի է, հետաքրքիր էր մտածված ամեն դեպքում, բայց սարդ կտոր էր։ Ինչ որ ընտրել եմ, գնանք հանդերձարան։ Հələ ինչ սիրուն մայկա է։ Դուրս շատ եկավ, հաստատ կգնեի, եթե թևերը էլի նեղ չլինեին, շալվար եմ վերցրել, դա էլ փորձեմ։ Նույն խնդիրը ստեղ այսա, թևիս լեզ մասին նայեք, նեղ։ Չի լում, չապը, իմն է թևերը չեն լինում։ Դրա թևերն էլ եղան, բայց չգիտեմ ոնց որ գույնը շատ բաց չի սազում, չնայած է շալվարը ուղղակի ձևի համար եմ հարկե շատ էր լայն, այստեղ շատ է փոփ։ Սոր լավ է թևերից մասը չգիտեմ, տեսկնստի երևի, ոչ թե երևի կախիչից է, ընդհանուր թեթև լավ բլուզ է։ Այս կողմից եմ ցույց տամ։ Չգիտեմ ոնց բայ, փոքր ստեղա։ Այդ գնամ։ Սա էլ մի համար մեծը վերցրեցի, ստերից ինքան սեղմում ա, որ բարձացրել ա վերև, բայց ոնց որ լավ ասա։ Չգիտեմ, վերնաշապիկի հետ եմ կասկածում, եմ փոխում, բայց էլ սիրում բլուզա, էլի, ինչ կասեք։ Գրեք մեկնաբանություններում, թե ես որ բլուզը գնեցի և տանը ձեզ ցույց կտամ։ Այս էլ ուրիշ գույնն է, հա։ Թե հիմա էլ սա նայեք։ Գորջ։
Սիրելիներս, եկա դամաղել, պտտեցի անիվը, էլի 45 աղջկան ասեմ չի լինի 50-ը տակ, կլինի ինչի չի լինի, այստեղ ավելի բարի էին, իսկ երեք են խոմոդում ասեցի, փոխի ուրիշ բան, չէ, չփոխեց, փաստային վաղն էլ կա այս անիվը կարող եք գալ պտտել ու բավականին լավ զեղչեր ունենալ, Եվ հարցազրույց տվեցի, չգիտեմ ոնց ստացվեց խոսալս ֆրանսերեն, բայց հարցազրույց տվեցի, երկուշաբթի օրը պիտի լինի BFM Լիլի ալիքով, առավոտյան ժամը 7-ի, երեկոյան 6-ին, 10-ին, հրը տեսնեմ ոնց եմ լուսեք, ասի որ լավ խոսած հաչել եմ, կկտրեք էլի ասեց հա, անպայման, տեսել ես անձրև սկսվեց արդեն տեսնում եք, Բայց լավ է, որ քամի չկա, գնամ ճուտիս վերցնեմ, տանեմ ալպինիզմի, այսինքն քայլելու եմ, էլի դեռ, հələ ժամը քանիսից քայլում եմ ու շարունակելու եմ քայլելը սիրելիներս, այդպես, դե ինչ ասեմ կհանդիպենք, մնացեք ինձ հետ։ Ինչքան գալիս եմ այստեղ Վիսոցկու երգն եմ ալպինիստկայի մասին հիշում։ Ջան, տեսեք, գնացի մի համար մեծը վերցրեցի, այս L-ն է, արդեն շատ լավ է լինում, թեթև է, այսպես M-ը փոքր էր, մի տեսակ սեղմում էր, կտորը բամբակյա է, էլաստիկ թել բան չունի, որը ես սիրում եմ, բայց դե էլի ինձ թվում է տակ կլինի, մեր քաղաքի սեզոնին շատ հարմար է, եթե հիշում եք, ես ասել եմ, որ միշտ գերադասում եմ տակ, այսպես կարճաթև լինի, Հատկապես, որ այսպես օձիքով էլ է, շատ գեղեցիկ է, սպիտակ օձիքներն էլ, այս տարի մոդային մեջ են։ Դեմ խոսեմ, գնացի դրամարկի մոտ սկզբում ուրիշներ, երեկվային աղջիկը չէր, ասեցի, որ փոքր էր, առանց փորձելու վերցրեցի, դե ասեց գնացեք պտտվեք, տեսեք ինչ եք ուզում, վերցրեք, վերջում կգաք։ Դե արդեն տեսակ, որ խանութում ինչքան ձևափոխվեցի, ինչքան տարբեր բաներ ակա, բայց վերջը մնացի սրահույսին։ Չնայած այնտեղ մի լավ աղջիկ կար, ինքան լավ էր սպասարկում այդ աղջկան հարցրեցի, հակասա ասում եմ այս գույնը, թե այն մյուսը, մի հատ ուրիշ գույներ կար, դրանից վերջացել էր այնց ավելի գազարագույն, էլի դա վարդագույնին էր տալիս այդ գույնը, նայեց ասում է, չէ, սա ավելի շատ է գալիս, ես ոնց որ սպասում եմ, որ ինքը հենց այդպես էլ կասի 15% զեղչ է, երևի գրանցված մարդկանց համար, ովքեր ունեն այդ քարտերից, խոմոդում գրանցված են, դե ես էլ իմ ծննդյան օրվա հետ կապված 6 եվրո ունեի, դա էլ գումարեցին, իմ զեղչը, սա 30 եվրո էր, 20 քանիս կարծեմ տվեցի, հա, հենց 20 եվրո տվեցի, մի սանտիմ տալիս էր չվերցրեցի, հիմա եք արդեն դրամարկղի մոտ, այդ պայն այդ ռուս աղջիկների ասում Հա ոչինչ, ասма խնդիր չկա, հիմա ձեր շիվը բացեմ, էլի։ Ու մեկ է սենց անում, հələ այ հիշողություն ասма շա ու հետո ինչ էր գալիս։ Զարմացել եմ, ասում եմ հիշում եք, ասма հա ուղղակի հաջորդները չեմ հիշում։ Մի խոսքով ազգանունս ասեցի, գրեց փոխանակում արեց, դե նշում են, որ որը հետ տվեցիր, որ ամեն ինչ նորմալացրեց, մեկ էլ բանը հարցնում ա ոնց եք, ասեցի լավ եմ, ասում եմ Դե անունը տել ասում եմ, որ իմանամ էլ ես քան որ ջերմություն ես ցուցաբերում, ասում եմ Անյա է անունս, ասում եմ դե իմն էլ արդեն տեսարել, ասում եմ հա ես հիշում եմ, իր ջերմավեսով խոսած դուրս եկավ, ասի դե լավ ուրեմն մինչ հաջորդ անգամ, շատ սիրուն բաներ կային, ուղղակի էլի պետքա գնաս, ժամանակ ունենաս, ընդեղ էլ շալվարը փորձեցի, այս գոտկա մասը ահա որ սեղմում էր ստեղ ու այս սենց վերև էր բարձրացրել ճնշում էր էլի ցայտում հա լավ ստեղ մի քիչ մսեր ունեմ բայց այնց ապուշ ձևով սեղվել վերև էր բարձրացրել ուրիշ շալվար տեսա ուղղակի շատ մարդիկ կային փորձողներ արդեն հոգնում եմ ես շատ չեմ սիրում խանութներում երկար մնալ ուղղակի պտտվում եմ ավեսի համար հետ որ նկարում եմ դե ձեզ հետ եմ պտտվում մի քիչ այդ այդ մոտիվացնում այդպես եկա դամաղից էլ երեք վարածս
այդ շորից մի հատ էլ վերցրեցի, չնայած իմ ուզած գույնը չկար սևը, բայց ոչինչ, իմ համարով մաշկագույն կար, վերցրեցի։ Այս անգամ դե արդեն ասեցի 50%-ով զեղչով արեցի։ Մի հատ էլ անիվ պտտեցի, վաղը գտամ տենամ, այդ ինչա, վաղն էլ գնանք Արենիներ եմ համոզել, կարող է այնպիսի բան լինի տղամարդկանց, որ իրան էլ դուր գա, էլի։ Գնանք մի հատ տեսնենք ինչ է, հələ տեսնեմ այդ ինտերվյուս էլ որ տվել եմ, ինչ ձևով է ստացվել, հիշեմ որ նայեմ։ Էլ արդեն անձրև էր դե գալիս, մտա նորմալ խանութ, պետք է օճառ վերցնեի։ Ֆրանսիայում լավ մեծ հնարավորություն կա մատչելի գնով ձեռք բերելու շատ բաներ։ Այսինքն, եթե շատ է արտադրված կամ միանգամից այդ սեզոնը վերջանում է, թե հագուստը, թե նմանատիպ ապրանքները չեն գնվում, ուրեմն նրանք իջեցնում են գները եւ հատուկ խանութներ կան, որտեղ էլ որ վաճառում են։ Կոնկրետ սա նորմալ է անունը եւ նման ցանց կա։ Մեկն էր Օղալիլում, հիմա քաղաքի կենտրոնում երկուսը բացել են, մեկը այստեղ է, մյուսն էլ էլի մի քիչ ավելի վերև, սա ինձ շատ ավելի մոտիկ է։ Եվ միշտ գալիս եմ այստեղ հատկապես դեմքի բամբակ գնելու, մանր-մունր այնպիսի բաներ կա, որ խանութներում այդպես չես գտնում, կոնկրետ Carrefour-ում կարող է չլինի այսպիսի տեսականի, եւ չոր օճառների բաժինն է, հեղուկ օճառներ էլ կան այս ներքևում, մեկ ուրիշ օճառ էլ կար, հիմա փնտրեմ, տեսնեմ, եթե չգտնեմ, որից վերցնեմ, էլի։ Ամեն դեպքում գները միշտ մատչելի են եղել, բայց ոնց որ նայում եմ, ինչը որ մի քիչ շատ էժան է, ենթադրենք այս օճառներ 80 սանտիմեր, նախկինում 70 էր։ Իսկ նմանատիպ բաները արդեն տարբերությունները նկատելի էր լինում։ Կոնկրետ այս նորմալ խանութում սնունդ չեմ վաճառում, մի քանի բան է ուղղակի սիմվոլիկ, տուփով փակ կոնֆետներ են շատ քիչ, իսկ կա նմանատիպելի խանութների ցանց, որտեղ սնունդել են վաճառում եւ տան համար ամեն ինչ, կախված խանութներից, կա որ միայն հագուստներ են վաճառում, էլի քաղաքում մի քանի հատ արդեն կան, այնպես որ եթե ցածր աշխատավարձով են մարդիկ, գնում են նման էժան խանութներ գնումներ անելու, հատկապես ֆրանսիացիները սիրում են հաշվարկել, այո, եւ ավելորդ գումարներ չծախսել, որակը չի զիջում, նույն նայեք, կոսմետիկան է բերված մատչելի գներով։ Ինչևէ, ես նման բաներ այստեղից չեմ գնում, արդեն դուք գիտեք, որովհետև ես ալերգիկ մարդ եմ, ես շատ զգուշ եմ, էլի վարվում, բաներ կա, որ այստեղից եմ գնում, օրինակ աչքերի այն դիմակը այստեղից եմ վերցրել, շատ գոհ եմ, մազերի համար խնամքի բաներ էի վերցրել, էլի գոհ եմ։ Մի խոսքով սիրելի հետևորդներ, տեսեք գները, ես մոտիկից ցույց եմ տալիս հատուկ, որ դուք տեսնեք, թե ինչ գներ են այստեղ։ L'Oreal-ի տեսականին է, չէ, սա Maybelline-ներ խաբեցի ձեզ, հիմա L'Oreal-ը կգնամ, ահա, շրթներք, աչքերի ստվերաներք, մի խոսքով, դիմափոշի, բեբե կրեմները տոնային, սրանք տոնային կրեմներ են տարբեր երանգների, անպայման այստեղ պետք է փորձարկես, սկսես, նման փորձարկման ֆլակոնները պատրաստ դրված են, մարդիկ փորձում են, որ գույնը գալիս է հարմար է։ Եղողների լաքի բաժինն է, այս տեսակը շատ ուշ է ջնջվում, լավ որակ է, եւ էլի տեսեք գնային թանկացում կար, որովհետեւ հաճախ եմ նայել 9.60 մոտ 10 եվրո է, մյուսներն էլ արդեն բարձրացել են գները 5 եվրո, 6 եվրո, նախկինում 2-3 եվրո էր։ Այդ պալմոլիվի օճառը ես 4 օճառների սիրահար եմ, հեղուկ օճառ, կարծես թե չհասկանամ, չզգամ որ լվացվում եմ։ Մեկն էլ արդեն դրել եմ օճառամանի մեջ։ Եվ գները թանկացել էին, մի քանի բաներ նայեցի, որոնք որ ես գիտեի գինը ու նկատեցի, որ բավականին թանկացրել են, ինձ թվում է այլի թանկացումներ կլինեն բենզինի թանկացման հետ կապված, չգիտեմ, ենթադրում եմ, էլի ժողովուրդ ջան, հիմա այս մնացել ամանները մի քանի աման լվանամ, երեկոյան այդ լյարդի դեղը խմեմ, ինձ հարցնում եք, թե ինչ համ ունի, որևէ համի չեմ կարող նմանացնել, բայց կասեմ, որ հաճելի է խմում, օրինակ նախորդ հեղուկը, որից այդ ֆլակոններով կարելի արդի համար, նա կացեց մի տեսակ տտիպ լիներ,
Իսկ սա հատուկ այդպես արոմատ չունի, որ տհաճ լինի, էլի։ Մանավանդ որ մի քիչ ջրի մեջ եմ լցնում, խառնվում է, ինձ համար հաճելի է, այն սպეციფიկ համոհոտ չունի։ Եթե դժվարանում եք, ինձ թվում է կարողանաք խմել։ Էս էլ այդ դեղի մասին, ժողովուրդ ջան, ստիկները չեք մոռանում, դնում եք, ապրեք, որ նայում եք, հələ նայեք, կիսվեք, մի քիչ ակտիվացրեք։ Դե ժողովուրդ ջան, ամանները լվանանք միասին, որպեսզի շատ արագ ստացվի։ Այդքան էլ աման չկա, ճիշտն ասած։ Բայց դե սովորություն է, ես մինչև ամանները չլվանամ, չեմ քնում։ Հատկապես որ պետք է ապարատից դիմակներ տակ ջրով անպայման լվանամ։ Հենց շատ լավ առիթ է, երեկոյան, ուզում է շատ լինի, ուզում է քիչ լինի, անպայման լվանում է, ապարատից է դիմակը լվանում, մյուսով սառը ջուր լցնում, ցույց կտամ այսօր երևի շատերի հետաքրքիր է, թե ոնց եմ անում։ Ահա։ Շատ ուժեղ ջուրը չեմ բացում, անցած անգամ ջուրը շատ ուժեղ է բացատեղել, ասում են այդպես շատ ուժեղ ես միշտ բացում, չէ, ես ինքս ինձ շտամին չեմ, շատ ուժեղ չեմ բացում, մի քիչ դանդաղ լինի, բայց չեմ բացում փակում, որովհետև արագ լվանում եմ։ Հետո այդ ջրով աշխատելը սիրում եմ, ինչ-որ ճիշտ, ինձ համար հաճելի է, երբեք տհաճորեն աման չեմ լվացել, այդ ինչքան որ ես ինձ հիշում եմ, երբեք։ Ամանները լվանամ, էլ բան չի մնում անելու, դասավորել եմ, մաքրել եմ, օրել եմ, դրել եմ, բայց դե ինչ։ Այս ամանների հեղեղները շատ չորացնում են ձեռքերս, դրա համար արդեն ես երկար ժամանակ է ձեռնոցներով եմ լվանում, շատ բարակ ձեռնոցներ են և չեն խանգարում, էլի, այնպես որ նույնիսկ ձեռնոցով զգում եմ ափսեի ողորկությունը, շատ հարմար է և արդեն փափուկ եմ անում, շատ է չորացնում, վնասվում է։ Ես անեմ, միսկա սա արցախցիքում հանեմ, թող հետ գա, շերտավոր խմորում եմ, սառնանի վերևի մասում դնեմ, առավոտը շաբաթ է, չէ, էլի քաղցեր մի բան պատրաստ եմ, առավոտ այդ քաղցր բաները պատրաստեմ Կարենի համար, ես էլի նիհարել եմ, քանի գրամ եմ նիհարել, մի խոսքով մոտ 2 կիլո նիհարել եմ, հիմա տեսնեմ էլ ինչքան, նիհարելը լավ է էլի, նիհարել եմ, մի քիչ էլ կնիհարեմ, փորձեմ նիհարել, հաստորեն մարդու նիհարեցնողը ամեն դեպքում քաղցր չուտել նավոնեցանացն է, ես էլի շատ քաղցրակեր չէի, բայց պայքակ շոկոլադ է ուտում, ունում էր, որ սենց այս շոկոլադի կրեմը ճիշտ կա սև հենց հատուկ էր, առանց պալմայի յուղի, առանց վնասի, բայց մեկ է էլի ինչ-որ բաներ կար էլի, որ մի անգամից դիրացա, է չնած այդ ընթացքում տխակներ բաներ էլ էի համտեսում, մի քիչ ազատություն էի տվել, շատ չէ, մի քիչ, երևի որ այսքան շարժում են, չէ, բայց երևի տարիքից էներգիա քիչ ենք ծախսում էլի, որ շուշուտ չենք նիհարում կամ ինչ-որ
դժվար եմ նիհարում, հետ արի վատը, թե չէ միշտ է ես ռեժիմը պահել եմ, ոչ թե հատուկ ռեժիմը ժողով ջան, ես ասել եմ, ամբողջ իմ կյանքն եմ երևի ձեր բան արել էլի, մնաց բանից երևան և վերջ. Հարմար չի լինում, էլի դրա մեջ պատրաստելը, ես էլ ես, ահա այս դիմակն եմ ասում, այսպես եմ կիսեմ դնում, իհարկե ես եմ բաներ կա էլի գլխիս դեպիս եմ գնացող, որ պահի դուրս չգցի, ամեն երեկո երբաներձևի շատ կաչ է, ջուրը տաք ջրով լվանում եմ այս դիմակը, այս է դիմակը և ջուրը դրտարկում։ Հիմա ստեղ չորացնենք, մաքրենք, ժողովուրդ ջան, տեսնում եք ինչքան արագ է լինում գործը, իհարկե ձեզ շնորհիվ, ձեզ շնորհիվ, ներքին հատվածը չնայած հեսա ջուր եմ լցնելու թրջվելու է, բայց ոչինչ սա տեսեք, իս սրա մեջ սառը ջուր եմ լցնում այս սառը ջուրն է խոնավ է տալում, որ չչորանա բերանաս կոպորտը խոնավ է տալում, ջուրը չի գալիս ներս, եթե դա վատ է առողջության համար հենց ինքը գոլորշիացում է ապահովում չափում մի հատուկ չափը նայեմ, ահա, հեռվից մեզ չափը նայում եմ ստեղ գծեր կա, միջև մաքսիմալին տանում եմ, այս էլ դրեցինք ում, հիմա իսկականից չորացնեմ և արդեն վերջ. Ծորմոսները գցենք, արդեն եկավ դեղի ժամանակը, դա էլ խմենք, մի փոքր ջուր եմ անում, կես բաժակ է պետք, բայց ես կես բաժակ չեմ լցնում, քնելուց առաջ այդքան հեղուկ չեմ ուզում ընդունել, մի հատ լավ թափահարում ենք, հետո արդեն կոտրում ենք, հեշտությամբ է կոտրվում, կոշտով եմ անում, որ վնաս չլինի և արդեն չի թափվում, մինչև այս մյուս կողմը չեմ կոտրում, այս էլ կոտրեցինք, արդեն լցվեց, շատ զգուշությամբ սրանք լցնում ենք աղբարկի մեջ, զգուշ եղեք, եթե ձեր տանը երեխաներ կան, երեխաներից հեռու և արդեն այս մյուսը
Սա էլ գցեմ։ Խառնեմ, ահա, տեսեք ջուրը շատ քիչ եմ լցրել։ Եվ արդեն խմեմ։ Խմեմ, մի քիչ մնամ ու գնամ արդեն քնելու։ Օրը վերջացավ, արդեն 11:30 է։ Մինչև պատրաստվեմ, մինչև այս կոմենկոմ արդեն 12-ը կանցնի։ Հնարավոր է, որ մի քանի թերթել գիրք կարդամ, որից հետո արդեն քնեմ։ Դեմքս դե չասեցի ընթացքում արդեն մաքրած է, երեկոյան կրեմը քսած է, մնում է ձեռքերիս էլ կրեմ քսեմ, մի խոսքով քնելուց առաջ հիգիենայի կանոնները պահպանեմ եւ արդեն գնամ քնելու, սիրելիներս։ Ձեզ բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում, բարի լույս եմ մաղթում, բարի օր եմ մաղթում։ Լավ մնացեք, մնացեք առողջ, մնացեք ինձ հետ։ Կհանդիպենք։ Անուշ ընկեր Նաջարյան։ Էսպես արիշ չէ։